Կոռուպցիայի դեմ պայքարում հույսը միայն իշխանությունների վրա դնելը ճիշտ չէ, դրա դեմ պայքարում հասարակությունը պետք է նախաձեռնող ու անհանդուրժող լինի։ Կոռուպցիայի դեմ համակարգված պայքարելու համար ոլորտում գիտելիքներ ունենալը անհրաժեշտ է։ Եվրոմիության կողմից ֆինանսավորվող կոռուպցիայի դեմ պայքարի բազմակողմանի խթանում ծրագրի շրջանակներում Հայաստանի երիտասարդ իրավաբաների ասոցիացիան և ինֆորմացիա ազատության կենտրոնը Երևանում երրորդի հակակոռուպցիոն ուսուցում է կազմակերպել Երևանի քաղաքացիական հասարակության կազմակերպությունների և զանգվածային լրատվության միջոցների համար։ Սա Երևանում կազմակերպված թվով երրորդ սեմինարն է։ Շատ կարևորում ենք այս ուսուցումները, որովհետև գտնում ենք, որ ընդհանրապես կոռուպցիայի դեմ պայքարը կամ հակակոռուպցիոն աշխատանքների մեջ նաև պետք է ներգրաված լինեն հասարակական կազմակերպությունները, որովհետև եթե հասարակական կազմակերպությունները պասիվ, ուրեմն, դիրգրավեն այս հարցում, մենք որևէ հաջողություններ չեն կարող գրանցել։ Երորդի ուսուցման օրակարգում լավ բարեխիղճ կառավարման սկզբունքներն են կոռուպցիա հասկացությունը, զարգացման պատմություն, առաջացման պատճառները եւ այլն։ Մասնակիցները ցանոթացան հակակոռուպցիոն հանրային մոնիթորինգի հասկացությանը, մեթոդաբանությանը, միջազգային փորձին, քննարկեցին կառավարության ծրագիրը եւ իրավական եւ դատական բարեփոխումների 2012-2016 թվականների ռազմավարական ծրագիրը, հակակոռուպցիոն կոալիցիան ստեղծելու միջազգային փորձն ու մեխանիզմները, կատարեցին գործնական աշխատանքներ։ Ուսուցման ծրագրում են նաև լրագրողական հետաքննության իրականացման կարգն ու առանձնահատկությունները, տեղեկատվություն ստանալու մեխանիզմներն ու աղբյուրները։ Ըստ իս և մեր ուսումնասիրությունների չեմ կարող ասել, որ Հայաստանը կոռուպցիայի դեմ պայքարը արդյունավետ է, քանի որ չկա հասարակության հստակ վերաբերմունքը, դրա անհանդուրժողական վերաբերմունքը դրա նկատմամբ և պետական մարմինների տրամադրվածությունը, բացասական տրամադրվածությունը երևույթի նկատմամբ։ Անկախ ամեն ինչից, նույնիսկ Հայաստանում, հայաստանյան պայմաններում կարելի է կոռուպցիան որոշ չափով վերացնել։ Կարծում եմ քայլեր արվում են, սակայն այդ ամենին հասնելը դա շատ բարդ մեխանիզմ է, որ ինչ-որ բաներ համենայն դեպս կատարվում են։ Ուսուցումը հաջողությամբ ավարտած քաղաքացիական հասարակության կազմակերպությունները և զանգվածային լրատվության միջոցները հնարավորություն կունենան մասնակցել հանրային վերահսկողության արդյունավետության բարձրացման և համապատասխան մոնիթորինգային վերահսկողական և հետաքննական ծրագրի իրականացման նպատակով տրամադրվող փոքր դրամաշնորհների մրցույթին։